հայտնի եւ կառավարության միջեւ Հայաստանի Հանրապետության եւ մենք այդ գործընթացը կատարել ենք բավականաչափ հրապարակային թափանցիկ, որտեղ ենք ներգրավել բոլոր այն մարդկանց, ովքեր ցանկացել են հասկացած նաեւ մեր բոլոր հասարակական կազմակերպությունների մենք առաջուղը հրավիրել էինք, յուրաքանչյուր մեզ ավելի շատ էին մասնակցել, բայց վերջում մնացին մեր հետ մեր կողքի երեք այս հասարակական կազմակերպությունների, որ այսօր են մեզ հետ։ Ներգրաված աշխատանքային խմբերում նաև մեր ուժերը բավականաչափ սակավ էին, խնդրեցին ջրային տեսակետական կոմիտեին իրենց մասնակիցներ տրամադրեցին մեզ, որի համար մենք շատ շնորհակալ ենք, որպեսզի կարողանանք հնարավորինս ավելի շատ հասցեներ ներգրավել մոնիտորինգի մեջ։ Եթե ամփոփելու լինենք այսօրվա իրավիճակը, մենք խոսել ենք այդ մասին նաև Վիոլա ջրի գերության ղեկավարության հետ, մասնավորապես պարոն Լեդիես ունեցել է նաև առանձնազրույց կամ բազմաթիվ ծերություններ ջրի սպառման ծավալների առումով։ Եվ այդ տեսակետից Վիոլա ջուրը ունի շատ մեծ աշխատանք կատարելու, շատ։ Եվ մեր գնահատական այսօր կլինի մերս միայն այն առումով, որ ամենը 6 ամիս է աշխատել Վիոլա ջուրը այն ժամանակատվածի համար, որտեղ ջրի սպառման ծավալները մենք փորձել ենք մոնիտորինգի ենթարկել, բայց իմ հասարակականից, հասարակական կազմակերպությունների կողմից բարձրացված առաջարկության արդյունքը պետք է Վիոլա ջուրը հետևություն անի, որ ամբողջ շահառությունը եւ մեր գործառույթներով փորձել ենք մանրամասն եւ անաչար հետևել այն աշխատանքներին, որ կատարվում են ձեր կողմից ջրի սպառման ծավալների մեծացման ուղղությամբ, եւ մենք բարբերաբար հանրությանը ներկայացնելու ենք եւ մեր գնահատականներն ենք հնչեցնելու, թե այդ ուղղությամբ ինչպիսի աշխատանքներ են կատարվել, արդյոք բավարար են թե ոչ։ Եվ ես պետք է խնդրեմ պարոն Լֆեին այսօր, որպեսզի ինքը այս ուղղությամբ բոլոր իր ռեզերվները, պոտենցիալը օգտագործի եւ անի հնարավորը, որպեսզի ջրի սպառման ծավալներով պայմանավորված մեկնարկատների բարձրացում չունենանք, որովհետև եթե դուք պայմանագրային բոլոր կետերը կատարեք եւ այս հարցում թերանաք, այն կանխատեսումները, որը մենք ունեցել ենք ջրի սպառման ծավալների մասով, ապա միանշանակ ձեր աշխատանքը որքան էլ լավ է լինի, հարցական կողմից կգնահատվի խիստ անբավարար։ Ես չեմ կարծում, որ դա ձեզ կբավարարի այդ նախատեսումը։ Լավ, մենք իհարկե հասարակական կազմակերպությունների հետ միասին ջրային տեսակետական կոմիտեի համագործակցելով փորձեք կգործարի մեջ ջրանատերի նաև հետևել մյուս գործընթացների, որոնք օրենքով վերապահված է մեզ, և դա կանենք հրապարակային թափանցիկ և կներգրավենք բոլոր այն մարդկանց, ֆիզիկական անձկլիկի իրավաբանական թե հասարակական կազմակերպությունների, որոնք ցանկություն կհայտնեն ակտիվ մասնակցելու այս հարցերին։ Հիմա այստեղ հնչեց նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի հազարարականը, ի վերջո ինչ է լինելու, ինչպես նշեց ջրային տեսության պետական կոմիտեի ներկայացուցիչը, քանի դեռ մեզ այսօրվա նիստը տեղ չէր ունեցել և չկար գնահատական ներկայացուցիչների մասով, կառավարությունը չէր կարող իրավական տեսանկյունից ֆորմալ ակումով համտասխան իր մոտեցումը, թե ինչ է սպասվում, բայց որ միանշանակ սակագները մեր սպառողների համար մնալու են նույն մակարդակի վրա, ինչ ունենք այսօր, ես կարծում եմ առաջիկա նիստերից մեկում կառավարության այդ մասին մենք նախագիծը ներկայացնի ջրային տեսության պետական կոմիտեին և դա կընդունվի, բայց ոչ ուշ մինչև այս 8 թվականի դեկտեմբերի 30-ը։
Ես դա ասում եմ, ամենայն պատասխանատվությամբ, սպասեք, առաջի քանի սեզ մեկում այդ մասին նախագիծը գրելու և բոլորս կիմանանք այդ մասին։ Եվ այսքանով ուզում եմ ներկայացված նախագիծը ելույթներում եղած առաջարկությունները հաշվի առնելով, արդարագրային ազդարարությունները լսեցինք, կգտնվի քվեարկության, ով ջերմքով չեն քվեարկել։ Թողնել, դե ձեռնպատ չկա, ընդունվում է, ասում ենք, որակարգի երկրորդ հարցին, նշանակում է